Տիկին Մկրտչյան, մինչ դատականիստին անդրադառնալը եւ գուցե հենց այդ դատականիստի համատեքստում կցանկանայի խոսենք միջազգային գնահատականների մասին, որովհետեւ այսօր հայտնի դարձավ, որ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովն է քվեարկությամբ ընդունել Հայաստանի կողմից ստանձնած պարտավորությունների եւ հանձնարարությունների կատարման մասին բանաձևը։ Այդ բանաձևում բարձր են գնահատել Հայաստանում ոստիկանության ոլորտի բարեփոխումների գործընթացը, որքանով է սա համարժեք երկրում կատարվողի հետ։ Տարիներ շարունակ ասում ենք, որ Նիկոլը ում ասես նայեց գլոբուսի վրա, բացի հայ ժողովրդինը, ու այդ ԵՀԽՎ զեկույցն էլ եկել է դա ապացուցելու։ Իրանք ասում են, մենք չենք տեսնում, թե ոստիկանները ոնց են մարդ խոշտանգում, մենք չենք տեսնում, թե ինչպիսի քրեական գործեր են կարվում։ Մեզ համար դրանք անհրաժեշտություն չեն էս պահին, որովհետև Նիկոլ Փաշինյանը անում է այն, ինչ հանձնառությունը ստանձնել է, մասնավորապես ինքը Հայաստանի շահերի հաշվին բերելու է մեր աշխարհաքաղաքական նպատակների, խնդիրների իրականացմանն ու լուծմանը։ Ուրեմն շատ նորմալ է այն գազանությունները, որոնք կազմակերպվում են, հանձնարարվում են Նիկոլի կողմից եւ իրականացվում են այդ կարմիր եւ սև գույնի բերետներ հագնող կենթանիների կողմից, մեզ մոտ դրանք ընդհանրապես չեն նշվելու։ Ես ուղղակի համեմատության կարգով եմ ուզում ասել, այդ նույն ԵՀԽՎ-ն Վրաստանին, մեր հարևան պետությունում նույն կերպ ցույցեր են անցկացվում հակակառավարական եւ այդ ցույցերի ժամանակ էլ ինչ որ իրադարձություն են տեղի ունենում, որոնց նկատմամբ հակառակ լրիվ ամբողջությամբ հակառակ կարծիք է արտահայտում եւ չգիտես ինչի այնտեղ գործադրված ոստիկանական անհամաչապուժի մասին խոսք գնում է։ Այստեղ անհամաչապության մասին չկա։ Այնտեղ իհարկե 35 նռնակ չեն մեր հարևան երկրում չեն նետել իրենց ցուցարարների քաղաքացիների վրա, մեզ մոտ նետել են, բայց դրա մասին էլ իհարկե խոսք չկա։ Դատարանում խոսքի համար ազատությունից զրկված, հետագայում սպանված Արմեն Գրիգորյանի մասին իհարկե խոսք լինել չի կարող։ Հարյուրավոր քաղբանտարկյալներ, ովքեր ես Նիկոլ Փաշինյանի կառավարման տարիներին մեր բանտերը տեսել են եւ մեր քաղաքական իրականությունը տեսել է, իհարկե դրանց էլ անդրադարձ չի լինելու։ Իրենք էսպես ցույց են տալիս, որ հարգելի Հայաստանի քաղաքացիներ կամ իրենց համար միգուցե ոչ այդքան հարգելի, մենք չենք պատրաստվում ձեր իրավունքների, ազատությունների եւ օրինական շահերի համար պայքարել։ Սա մեզ համար եւս մեկ լրացիչ ապացույց է, հիմնավորում է նրան, որ մեր իրավունքների ու ազատությունների համար միմիայն մենք պիտի պայքարենք։ Այս քաղաքական դատավարությունը նաեւ սրա այս ձեկույցի, այս մոտեցումի ների անբաժան մասն է, որովհետև ակնհայտ իմանալով, որ մեկ տարուց ավել է արդեն, չկա որևէ իրավական հիմք, փաստական տվյալ, որ Արմեն Աշոտյանի անազատության մեջ մնալը արդարացան շահի համար է կամ արդար դատաքննությունը բազմակողմանի քննությունն ապահովելու համար է, միևնույնն է պարոն Աշտանը շարունակում է մնալ անազատության մեջ։ Արդեն 1 տարվա ընթացքում այս դատական նիստերի ընթացքում, քանի դեռ դրանք դռնբաց էին, այնքան է խոսվել այդ փաստակազմի բացակայության մասին, այնքան է մաշվել դրանց կողմից կարված այդ կարկատան արած քրեական գործը, ես ինձ շատ հետաքրքիր է, թե այս 1 ամսվա ընթացքում արդեն դատավորին այդ ինչ պիտի հանձնարեն, այդ ինչ նոր բան պիտի հորինի, ասենց բերի կպցնի իրար, որ հիմնավորի պարոն Աշտանի եւս 3 ամիս կամ եւս 1 տարի անազատության մեջ մնալը։ Ակնհայտ է, որ այդ հանձնարարական ամեն գնով պիտի արվի, իսկ այն փաստը, որ այսօր վկաների հարցակնությունը, այսինքն ցուցմունք տալը դատարանում լրատվամիջոցներից եւ հասարակությունից թաքցնում են, դրա մասին էլի խոսում, որ հերթական անգամ այն ինչի վրա կառուցված է իբր թե մեղադրանքը, պիտի գոնե մենք մեր աչքով ականատես չլինենք։ Այն փոքրիկ դատական նիստերի դահլիճը, որ ընդհանրապես հնարավորություն է տալիս 10 հայաստանի քաղաքացու ներկա լինել եւ տեսնել, թե ինչ մեծ ֆարս է Արմեն Աշոտյանի դեմ ես կարված քրեական գործը, իհարկե բավարար չի հրապարակայնությունը ապահովելու համար, բայց դա ու՞մ է հետաքրքիր։ Նիկոլը չի ասել այդ որ մի դատավորն է, որ իմ ասածը պիտի չանի, դա էլ Եվրոպայի խորհուրդը չի տեսել իհարկե իր խորհուրդը հանական վեհաժողովով եւ իր զեկույցով։ Բնականաբար այս ամեն ինչի եզրակացությունը մեկն է, Հայաստանի գիտակից քաղաքացիներն է, որ իրենց պետականության, իրենց սահմանադրային իրավական իրավունքների պաշտպանության վերականգնման պիտի զբաղվեն։ Նաև Տիկին Մկրտչյան, կցանկանայի անդրադառնալ հարցին, ինչու են այսպես անհամարժակ արձագանքում միջազգային կառույցները, կա ինչ-որ կուլիսային պայմանավորվածություն, թե կապոցի է ուղղակի այլ աշխարհակաղակական նպատակներից ելնելու։
իրենց նպատակների իրացումը Նիկոլ Փաշինյանը հիանալի ապահովում է։ Հիմա էլ ում պիտի գտնեն, իհարկե են զարմացած, մտածում են այդ ոնց պիտի լիներ Հայաստանում մի հատ, այդ ինչքան պիտի տանջվեին, որ Հայաստանում մեկը մեկին գտնեին, ով առանց վարանելու Արցախը ասեր ադրբեջանական է, ասեր դուք պետություն չեք, դուք սահման չունեք, հեսա-հեսա հայկական իրականությունը եւ հայկական երկիրը վերանալու է։ 30 տարվա ընթացքում տարբեր իրավիճակների, ծանր, առավել ծանր պրոբլեմ ների բախվել ենք, բայց այդ որ մի մեր երկրի ղեկավարներից ո՞ր մեկն է կանգնելու ասել, որ մեր պետությունը հեսա-հեսա վերանալու է։ Նիկոլ Փաշինյանը առանց խնդրի դրա մասին խոսում է, որ մի երկրի ղեկավարը կկանգներ եւ իր երկրի պատմական իրողությունները կամ արդարության հասնելը կանվաներ հեքիաթներ կամ երեխաների վզից խաչքար կախելու process։ Ոչ մեկ, մենակ Նիկոլը, հետեւաբար իրենք գտե իրենց համար այս մարդը անփոխարինելի է, յուրաքանչյուրն էլ իր աշխարհակահաղական շահերի համար շատ սիրում է դավաճաններին, այ թե դավաճաններին ոնց պիտի վերաբերվեն իրենց երկրում իր քաղաքացիները, այդ կարծում դրա մասին է շատ ավելի կարևոր խոսել։ Տիկին Մկրտչյան, իշխանության թիվ 1 խոսափողներից անդրադարձ են կատարել ընդդիմությանը, նշելով, որ փորձ է արվում իշխանության վրա նոր մարտի 1 կարելը, նշում են նորից հունիսի 12-ը ազգային ժողովի շենք գրավելու վերաբերյալ եւ հրահրել բախումներ, որի արդյունքում կլինեն զոհեր, իսկ հետագայում զոհերի հանգամանքը օգտագործել շահարկումների համար։ Նաև շատ են թիրախավորում, այսպես ասած, այն հանգամանքը, որ հունիսի 12-ին Բագրատ Սրբազանը հայտարարեց պատգամավորներին գնալ եւ տեսնել, թե ինչ է կատարվում ազգային ժողովում, որովհետեւ իշխանականների եւ ընդդիմության միջև կարծես թե բախում տեղի ունեցավ, դա էին փորձում ճշտել, ինչից հետո այնտեղ սկսվեց ինչ որ հրահրումներ տեղի ունենալ Բաղրամյան պողոտայում։ Հիմա ասում են իբր պատգամավորների մեղքով այնտեղ սկսվեց ինչ որ բախումներ գնալ ու մարտի 1-ը իբրև թե ցանկանում եք իշխանությունների վզով փաթաթել։ Փաստորեն իրենք այս արտահայտություններով, մեկնաբանություններով փորձում են հիմնավորել այն, որ Նիկոլ Փաշինյանն էր փորձում մարտի 1-ը այն ժամանակվա իշխանությունների վրա կարել, հա, տենց ենք կարողանում եզրակացնել, թե թող եզրակացությունը իրենց այդպես էլ շարունակեն։ Մարտի 1-ի եւ հունիսի 12-ի տարբերությունը մեկն է, այն ժամանակ Նիկոլ Փաշինյանը ամեն ինչ անում էր, որպեսի սադրի եւ իրականացնի քաղաքացիական պատերազմ, ուղղակի այդ ժամանակ որպես ցուցարար, ցուցարարներին հանձնարարելով, որպիսի զինվեն փայտերով, քարերով եւ իր հոգին փառավորվի ամեն ծեծված եւ միգուցե նաեւ սպանված ոստիկանով, հիմա այլ կողմից է, հիմա այդ հանձնարարությունը առել է որպես իշխանություն, ասելով, որ ես իմ աթոռի համար այո քաղաքացիական պատերազմ կկազմակերպեմ։ Երբ դուք գնում եք կամ փորձում եք գնալ ձեր աշխատավայր, ձեր ղեկավարը կամ կոլեգան ասում են, որ դուք գրողում եք այս շենքը, փաստորեն դուք ամեն օր աշխատավայր գնալով գրողում եք այդ շենքը, հա, ես էլ ամեն օր ազգային ժողով փորձելով մտնել գրողում եմ այդ շենքը, պարզվում է, հա, աշխատավայր գնալը այլևս գրոհել է, նման որևէ բան չի եղել, ակնհայտ է եղել, որ այնտեղ կազմակերպված, զինված հանցավոր խումբ է եղել, իդեմս ոստիկան կոչվածներ, այդ մարդկանց մենակ ֆորմա են բաժանել, որ Հայաստանի քաղաքացիներին զրկեն անգամ ինքնապաշտպանվելու իրավունքից, այսինքն իրենց ծեծեն, իրենց վրա կրակեն, իրենց խոշտանգեն, որևէ գործողություն հակնդեմ անելու հնարավոր որություն չլինի։ Այն հանրային եւ հասարակական պաջիչ տեսարանները, որոնք բեմադրվել են հունիսի 12-ին, ուղիղ հրահանգայիչեցվել Նիկոլի կողմից։ Նիկոլ Փաշինյան վարչապետը երկրի, հա, իրավական իմաստով որևէ հնարավորություն չունի հանձնարարական տալու ոստիկանության այս կամ այն գործողությունը կատարելու։ Իսկ ինքն ինչ այդ ազգային ժողովից ասեց, ով այդ գործողությունը ավելի ջանասիրաբար կկատարի, ավելի բարձր կվարձատրվի։ Եվ մենք այնտեղ հարյուրավոր քաղաքացիներով կանգնած տեսնում ենք, թե ինչպես ա ոստիկանների հեռախոսները ծնգում հերթական պարգևավճարից հետո, այնց ուղի եթերով նայել են իր բաժակի ընկեր Վահեի հետ, տեսել են, թե որ մեկն ավելի շատ ծեծել, ստորացրել եւ նվաստացրել Հայաստանի քաղաքացիներին, իրանց էլ պարգևավճար են փոխանցել։ Այնտեղ կոնկրետ գործողությունները, որոնք իրականացվել են ոստիկանության կողմից, ունեին մեկ նպատակ՝ ցույց տալ Հայաստանի քաղաքացիներին, որ Նիկոլի դեմ պայքարելը պատժվելու է, քրյա իրավական իմաստով է պատժվելու, հոգեբանական բռնություններով է պատժվելու, և այո, պատժվելու է նաև ֆիզիկական բռնություններով ու ոտնձգություններով։